Մատինյանի նշխար սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը հավատարիմ մնալով որդեգրած սկզբունքներին, հանրությանը մատակարարել բարձրորակ, սննդարար և առանց բարելավիչների ու հավելանյութերի, էկոլոգիապես մաքուր արտադրանք, գնալով ընդլայնում է գործունեության շրջանակն ու զուգահեռ բարձրացնում հացատեսակների որակն ու բազմապատկում տեսականին։ Տիգրան Մեծի 49 շենքի հարևանությամբ օրերս բացվեց ընկերության հերթական վաճառակետը։ Բացման հանդիսավոր արարողությանը ընկերության տնօրենությունը հաճելի անակնկալ էր պատրաստել հավատարիմ ու լավագույնը գնահատող գնորդների համար։ Թարմացվող տեսականուն զուգահեռ հատուկ դիաբետիկ սպառողների համար վաճառքի կհանվեն դիետիկ արտադրատեսակներ։ Կունենանք դիետիկ հացեր, լավաշ, թխվածքաբլիթներ հատուկ դիաբետիկների համար։ Ուզում եմ շնորհավորել բոլորիս, և հաճախորդներին, և մեր կոլեկտիվին։ Մատնյան նշխարը հավատարիմ մնալով իր սկզբունքներին, մեր սպառողներին մատակարարում է բարձր որակի և առանց հավելանյութերի ու բարելավիչների արտադրանք։ Մեր հացը առողջարար է, ոչ մի հավելումներ չկա։ Հավելումները բացառվում է։ Բավականին տեսականի ունենք։ Ցանկանում եմ բոլորն էլ օգտվեն, տեսնեն, համեղ է։ Փորձառու մասնագետների գիտելիքներն ու ջանքերն ուղղված են միմիայն գնորդների առողջության ու անվտանգության պահպանմանը, ուստի բացառապես մաքուր արտադրանքը հենց այն է, ինչն իսկապես անհրաժեշտ է մարդուն։ Հացերի ու թխվածքաբլիթների թարմացվող տեսականին ընտրության լայն հնարավորություն է տալիս բազմաճաշակ հաճախորդներին, ովքեր երախտագիտությամբ օգտվեցին անվճար հյուրասիրությունից և նույնքան հարգանքով ու պատրաստակամությամբ փոխանցեցին իրենց կարծիքն ինչպես վաճառվող արտադրանքի, այնպես էլ աշխատակիցների ջերմ ու բարձրակարգ վերաբերմունքի մասին։ Օգտվում եմ նշխար հացից ու շատ համեղ է, շատ գոհ ենք։ Ես չորրորդ տարին է գալիս եմ ստյան հաց առնեմ, որ տանեմ երեխեքը ուտեն։ Չորս հատ թոռ եմ պահել, առանց հեր, առանց մեկ, բայց էս հացը չէ, ուրիշ հաց եմ տանում, չեն ուտեմ։ Մենակ էս հացն եմ ուտեմ։ Շատ ուրախ ենք, որ քաղաքի կենտրոնում նմանատիպ խանութներ են բացվում ու մենք սիրով կօգտվենք խանութից։ Շատ-շատ ողջունում ենք կազմակերպիչներին և ցանկանում մյուսներն էլ օրինակ վերցնեն, շատ խանութներ բացվեն քաղաքում։ Շատ լավ է, որակը շատ լավն է, մենք օգտվում ենք ու շատ-շատ գոհ ենք։ Իրա վերաբերմունքը խաթեր ես գալիս եմ, այնքան լավ վերաբերում է էս երեխեն, հացը շատ որակով։ Այստեղ իմ շեֆը մշտական ղրկում է ստի, ազնվորեն եմ ասում, ասում է գնա նրանցի բեր, ուրիշից հաց չտանես։ Ես էլ սիրուն գալիս եմ, ես երեխուց հացը վերում եմ տանում, ընտիր հաց։ Էն մի շեֆն էլ ասում, գնա նույն տեղից բեր էլի, խնդրեմ եմ, նշխար կա։ Ասում եմ, ես ա գնամ բերեմ։ Ընտիրը ջոկում է, երեխեն տալի, նա էլ ա ղրկում։ Նա ես գալիս եմ հաց տանողն եմ, ասից, անընդհատ։ Ստեղի հացը ընտիր ա, ցավոք տանեմ։ Ընկերության մարքեթինգի գծով ղեկավար Տիգրան Գրիգորյանի հավաստմամբ, անակնկալներն այսքանով չեն սահմանափակվելու, և քանի որ կարգախոսն ավելի քան համարձակ է ու պարտավորեցնող՝ «Մատինյանի նշխար, համեղ է, տուն տար», ուստի իրենց ջանքերն ուղղված են լինելու գնորդների ամենափոքր մտավախությունն ու կասկածը լավագույն արտադրանքով ու ջերմ վերաբերմունքով փարատելու գործին։ Տեսականին գնալով թարմացվում է, ավելացվում է, այս պահին ունենք հացերի մոտ 15 տեսականի, թխվածքաբլիթների մոտ 14-15 տեսականի։ Մենք այնպես պիտի անենք, որ մեր սպառողները էլ ավելի գոհ գնան այստեղից։ Կլինեն անակնկալներ, կլինեն նվերներ, նախատեսել ենք մեր հաճախորդների համար ավելի գրավիչ դարձնել և վաճառակետը, և առևտուրը։ Հրայր Հակոբյան, Էդգար Սահակյան, Լոռի հեռուստաընկերություն։